Բուժինֆո, մեր առողջությունը մեր ամենամեծ արժեքն է։ Միացեք մեզ ամեն շաբաթ, ծանոթացեք առողջապահական կարևոր թեմաների և բժշկական նորությունների հետ, ստացեք օգտակար խորհուրդներ փորձառու մասնագետներից, եղեք տեղեկացված, հետևաբար նաև պաշտպանված։ Բուժինֆո, ամեն ինչ առողջության մասին՝ պարզ ու հասանելի։ Այս շաբաթ դիտեք. Ինչու են վիտամինները կարևոր երեխայի զարգացման տարբեր փուլերում և ինչպիսի նշաններով կարող են ծնողները ժամանակին կասկածել վիտամինային անբավարարությանը։ Ինչ է լակտոզային անտանելիությունը և ինչպես է այն ազդում մարսողական համակարգի վրա, որոնք են այն հիմնական ախտանիշները, որոնց միջոցով կարելի է կասկածել լակտոզային անտանելիության առկայությունը և ինչ լուծումներ է առաջարկում մասնագետը։ Ինչու են երեխաների մոտ հաճախ առաջանում մթության, մենակ մնալու կամ ծնողից հեռու լինելու վախերը, ինչպես կարող են ծնողները ճիշտ արձագանքել թեթևացնելու երեխայի վիճակը և հասկանալու նրա վախերի իրական պատճառը։ Իսկ ինչպես է չոր օդը ազդում շնչառության վրա, հատկապես ձմեռային ամիսներին, որոնք են այն խնդիրները, որոնք երկար են տևում, դժվար են անցնում և պահանջում են հատուկ ուշադրություն։ Ինչ է էմուլգատորը և ինչու է այն լայնորեն կիրառվում սննդարդյունաբերությունում։ Արդյոք էմուլգատորները կարող են վտանգ ներկայացնել մեր առողջության համար։ Իսկ ինչ են Է հավելումները և ինչ նպատակով են դրանք ավելացվում սննդամթերքներին։ Արդյոք բոլոր Է հավելումներն էլ նույնքան վտանգավոր են և ինչպես կարդալ պիտակները գնումների ժամանակ ավելի տեղեկացված ընտրություն կատարելու համար։ Այս ամենը այս շաբաթ։ Բուժինֆո, ձեր ուղեկիցը դեպի առողջ կյանք։ Հանդիպում ենք ամեն երկուշաբթի և երեքշաբթի 18:20-ին։ Կանխարգելիր, պաշտպանիր և եղիր առողջ։